Անոթաչուտը չող սարքեր, մինի գործարաններ և խելացի տներ, այս ամենը և ոչ միայն։ Երեք օրերի ընթացքում կարելի է տեսնել այսօր Երևանում բացված Digitec Expo տեղեկատվական տեխնոլոգիաների ցուցահանդեսի ժամանակ, որն այս տարի միավորել է Սինգապուրյան, կանադական և տեղական ՏՏ կազմակերպությունների։ Այսօր Digitec-ն այցելեց նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը նշեց, որ ցուցահանդեսի ձեռքբերումն այն է, որ Digitec Expo-ն նպաստում է տեղեկատվական տեխնոլոգիական ընկերությունների համագործակցությանը։ Որպես արդյունք, որպես product ձեր աշխատանքի, դուք ինչ եք տեսել այս տարի։ Կարծում եմ ոլորտի աճը, որը ամեն տարի մենք 20-25% աճ ենք վերանցում, այդտեղ իր լուման ունի Digitec-ը։ Այն որ մարդիկ սկսում են շատ կիրառել իրենց կյանքում առօրյայում տեխնոլոգիա, այն որ բիզնեսն է սկսում շատ կիրառել, այն որ կառավարությունն է սկսում շատ կիրառել, դրա գործիքներից մեկը դա Digitec-ն է։ Այսինքն պրոյեկտները, որոնք այստեղ ներկայացում են, կոնկրետ կիրառելի են ոլորտներում, շատ կոնկրետ։ Իհարկե, բոլորը մարդկանց համար են։ Այսինքն մի պրոյեկտ կարող եք նշել, որ կիրառվել է այսքանի ընթացքում 5 տարիների ընթացքում։ Որը որ ուզում եք, որը որ ուզում եք։ Օրինակի համար, որ ներկայացնեմ, բան պրոյեկտներ կա, ասենք 24 ընկերություն կա ինժեներական, բոլորը կիրառվում են սկսած աշխարհի բոլոր ծայրերից։ Նրա խոսքով ցուցահանդեսը նաև հնարավորություն է տալիս հասարակությանը տեսնելու, որ Հայաստանի համար բարձր տեխնոլոգիական ապագան ոչ թե մշուշոտ մի ոլորտ է, այլ կոնկրետ գործողությունների հաջորդականություն։ Ներկայացված մոդելները կարելի է օգտագործել ռազմական, արտադրական, ուսումնական ոլորտներում, զրուցեցինք մի քանի մասնակիցների հետ։ Այս պրոյեկտը ինքը շախմատ խաղացող ռոբոտ է, որը որ ավտոմատ կերպով կատարում է քայլեր ձեր քայլին ի պատասխան, ու այնքան խելացի, որ կարողանում է շախմատ խաղալ։ Ուսումնական ստենդարտ, ոչ մի խելացի դուք։ Ներսում կան տարբեր համակարգեր, անվտանգության թվիչների հիման վրա նախատեսված համակարգերը, որոնք ֆիքսում են շարժումը, ներկայությունը մարդու, որի հիման վրա արդեն օգտագործումն է կարգավորվում, կարգավորման լուսավորության համակարգը դռների փակվել, բացվել, ուղղաթիռը, որը կառավարվում է, որպեսզի ուսանողը նաև տանիքի անվտանգության համակարգը կարողանա տեսնավորել։ Հանկային տեխնիկայի բարձրակարգը, իմիտացիա արվում, էկրանը, պեյզաժը, օպերատորը նայում է եւ բոլոր գործողությունները կատարում է ինչպես իսկական տեխնիկայի վրա։ Ցուցահանդեսին ներկայացված ընկերություններից մեկի ներկայացուցիչ Սամվել Երիգարյանն էլ նշեց, որ Հայաստանում չկան այն տեխնոլոգիաները, որոնք կան արտասահմանում, սակայն դա կոմպենսացվում է այլ կերպ։ Կոմպենսացումը մեր ընկերության աշխատողների, մասնագետների ինտելեկտով, որոնք փորձում են ալտերնատիվ լուծումներ ստանալ։ Նա հավելեց, որ այսօր ոլորտում կա նաև մասնագետների կարիք, ինժեներների, ծրագրավորողների։ Հարցին, արդյոք հարյուրավոր ուսանողները, ովքեր ամեն տարի ավարտում են բուհերը, չեն բավարարում ներկայացվող պահանջներին, Սամվել Եդիգարյանը արձագանքեց։ Դե բոլորս էլ գիտենք, որ համալսարանից նոր ավարտած ուսանողները ունեն այն փորձը, որոնք կուտակվել են մեր այսօրվա մասնագետների, փորձառու մասնագետների կողմից։ Այսօրվա գործատուները պահանջում են բարձրակարգ մասնագետներ, որը պարզա որ միանգամից չի ստացվում։ Ես կողմից